Խոսքը, որ ես ուզում եմ ներկայացնեմ, այսպես եմ վերնագրել առողջ խշմտանք։ Նախ մենք գիտենք, ինչ բան է խշմտանքը, ասենք կարելի ասել սա Աստծուց մարդուն մի հնարավորություն է, մի հոգևոր օրգան է, կարողություն է, որ մարդը կարողանում է ճիշտ, ասենք վերաբերմունք ցույց տա մեղքի նկատմամբ, ընդհանրապես, ասենք երբ որ ասում ենք մարդը ունի խշմտանք որևէ հարցում, հասկանում ենք ինքը զգում է ունի իր մեջ մեղքի զգացողություն, չէ՞, մեղավորության զգացողություն, այսպես ասեմ։ Եվ ասում ենք, այս մարդու խշմտանքը ծակում է, հասկանում ենք, որ մի գործողություն է կատարել, որի պատճառով ինքը իր մեջ, ասենք, ասենք ասած բան ունի, խշմտանք ունի, այսինքն անհանգստություն ունի, մեղավորության զգացողություն ունի, ինքը այդ հարցում տեսնում է իրեն մեղավոր եւ իր ներսի սրտի էության, ոնց որ ասած, վկայությունը իր համար դա հենց խշմտանքն է, իր գործողության հետ կապված, իր արարքների հետ կապված, իր միջից եղած վկայությունը կոչվում է խշմտանքի վկայություն։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ մարդը կարող է ունենալ բարի վկայություն իր ներսից, իր հետ կապված, իր գործողությունների հետ կապված, այսինքն բարի խշմտանք ունենա եւ չար խշմտանք, այսպես։ Իհարկե ցանկացած մարդ, եթե նրա, ասենք ասեմ, խշմտանքը առողջ է, աշխատող խշմտանք է, որտեղ Սուրբ Գիրքը նաեւ ներկայացնում է, որ մարդը կարող է դաղել խշմտանքը, որ ոչինչ չզգա, որ ոնց որ ասած չազդվի խշմտանքը եւ չբանանի, չգործի այդ եղածին նկատմամբ վերաբերմունք ցույց չտա եւ մարդը ինքը իրեն խափի, այսպես կարելի ասել։ Բայց եթե առողջ է, իր ներսի վկայությունը սա է, մեղավոր մարդու մասն է խոսքը, որ ինքը մեղավոր մարդ է եւ ինքը ունի չար խշմտանք։ Աստծո մոտենալու հետ կապված օրինակ հարցում ինքը արդեն, այսպես ասած, վախ ունի, երկյուղ ունի, անհանգստություն ունի, որտեղ հենց իր գործերը, իր ամեն բաները իր ներսին ոնց որ իր համար վկայություն են տալիս, իր ներսը վկայություն տալիս, որ ինքը մեղավոր մարդ է եւ անարժան Աստծո հետ այդ, ասենք, որևէ մի բան ունենալու, խնդրելու եւ այլ եւ այլ։ Բայց եւ մենք գիտենք, որ մարդու այս մեղավորության զգացողությունը, եթե կարա մարդը սրանից ազատվի, խաղաղվի, հանդարտվի, այլևս դրանով չտանջվի, դա իր, ասենք ասած, ծակոս չդառնա, դա միայն կարող է բժշկվել կամ այսպես ասած մաքրվել, սրբվել միայն Քրիստոս Հիսուսի արյունով, այսպես է ասում Սուրբ Գիրքը։ Հնարավոր չի խշմտանքը բժշկել առանց Քրիստոսի խաչի գործի։ Կարող է մարդը մտածի, օրինակի համար տեսել ենք, մարդիկ չարություն են անում, հետո սկսում են բարեգործությունով իրենց խշմտանքի ձայնը լռեցնել, կամ թե չէ այլ ձևերով, գուցե ինչ-որ մի գործողություններ կատարելով, մտածելով էս անելով, այդ մեղավորության զգացողությունը իր մեջ եղած կվերանա։ Բայց այդպես չի, Սուրբ Գիրքը ասում է, մարդը իրոք հանգիստ, խաղաղ, մաքուր խշմտանք է ձեռք բերում Հիսուս Քրիստոսին հավատալով։ Քրիստոսի գործի մեծությունը, Քրիստոսի արյան մեծությունը, այդ սրբության զորությունը, ոնց որ ասած, մեր հենց այդ ազդում է մեր խշմտանքի վրան էլ նա մաքրելով նրան չար վկայությունից, մեր մեղավորության զգացողության այդ մեղավորության վկայությունից։ Իրականության մեջ այդպես է, հենց Քրիստոսի կատարած գործը մեզ թույլ է տալիս, հնարավորություն է տալիս հանդարտվել, խաղաղվել, հանգիստ գալ այդ հարցում, իմանալով, որ այլևս ներված ենք, այլևս մեղավորներ չենք, սրբված ենք, մաքրված ենք, Աստծո մոտ ընդունված ենք։ Այդպես է։ Եվ կուզեմ հիշեցնել Եբրայեցիս թղթից 9-րդ գլխից համար, որ հենց խոսում է, որ Քրիստոսի արյունով է մեր խշմտանքը մաքրվում, 9:14-ը, ասում է, «Էլ որքան ավելի Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգով իր անձը անարակ պատարակ մատուցրեց Աստծուն, ձեր խշմտանքը կսրբե ամեն մեռած գործերից, որ կենդանի Աստծուն պաշտեք»։ Տեսնում եք, Քրիստոսի արյունն է սրբում մեր խշմտանքը, բայց ինչերից, ամեն մեռած գործերից։
Եվ հետաքրքիր է շարունակությունը, որ կենթանի Աստծուն պաշտենք, այսինքն եթե սա չկատարվի մարդու կյանքում, մարդը չի կարող կենթանի Աստծուն պաշտի։ Հնարավոր չի մարդը ունենա իր մեջ այդ վկայությունը, այդ զգացողությունը, որովհետև ասենց ասած, ինչպես էստեղ ասում, մեռած գործերի տեր մարդը, եւ ինքը հանգիստ, խաղաղ կարողանա շփվի, հաղորդակցվի, մտնի Աստծո ներկայություն, Աստվածապաշտությունն չի կարող, անհնարին է։ Իր մեղավորության զգացողությունը միշտ իրեն վանելու է Աստծուց, իրեն վախի մեջ է պահելու է, հեռացնելու է Աստծուց, եւ ինքը ավելի շատ օտարվելու է եւ աշխատելու է, ոնց որ ասած, Աստծո այդ հարցերում հեռու իրեն պահի, որովհետեւ իրականության մեջ իր խշմտանքի վկայություն է տալիս իր համար, որ ինքը մեղավոր մեկն է։ Աստված սուրբ եւ ինքը իր գործերով Աստծո առաջին բարկասնող, չարություն արած։ Էսի արդեն ծակոց է, չար խշմտանք, ոնց որ ասած, մեղքի խշմտանքն է։ Եվ սենց պաշտել Աստծուն անհնարին է։ Հետաբար Աստվածապաշտության համար, որ Աստված երբ որ իրեն է մոտեցնում մեզ, որպեսզի մենք իր բաժնի մեջ լինենք, իր հետ լինենք, նա անպայման պիտի անցկացնի այս, ոնց որ ասած, մաքրության միջոցով, Քրիստոսի խաչով մեզ, մեր խշմտանքը, որպեսզի մենք մաքրված լինելով կարողանանք իր այդ խաղաղություն ունենանք։ Եվ երբ որ հասկանում ենք, ճանաչում ենք, թե Քրիստոսի կատարած գործը ինչ խորությամբ է սրբություն հաստատում մեր կյանքում, մեղքի հարց լուծում, իրոք խաղաղվում ենք ու հանգստանում ենք։ Որտեվ մենք ուղղակի միայն ներվողներ չենք դառնում ենք Աստծո սուրբեր, դառնում ենք արդարներ, այսինքն մարդիկ, որոնց արդարությունը բացահայտված է, անմեղ լինելը բացահայտված եւ հռչակված է, հայտարարված է, ներկայացված է Աստծո կողմից։ Պատական չի, որ նույն Եբրայեցիս թղթում, երբ որ այս բաները խոսվում է, եւ այս խրատն է տալիս, արդ համարձակությունով մոտեցեք Աստծուն։ Համարձակությունով մոտեցեք նրա սրբության ներկայությունը մտեք։ Ինչու, որտեղ ասում է Քրիստոսի կատարած գործը մեզ տանում է վարագույրից ներս։ Այսինքն եթե առաջներում մինչև Քրիստոսը հենց Աստծո բուն ներկայությունը մտնելու համար թույլատրված էր մեկ մարդու քահանայապետ եւ այն էլ տարվա մեջ մեկ անգամ զոհի այրունով, մնացածները այդ բանից զրկված են եւ մնացած օրերում այդ քահանապետն էլ իրավունք չուներ մտնելու միայն մեկ անգամ, ինչա ցույց տալիս սա, հենց ցույց է տալիս այս բանը փակված է, հնարավորություն չի տրված, իրավունք չունեն նրանք այդ կարգի մոտիկություն ունենալ Աստծո հետ, այդ կարգի մեկություն ստեղծվի Աստծո հետ։ Բայց Քրիստոսով կատարվում է փառք Աստծուն։ Եվ երբ որ մենք Աստծուն ենք, Քրիստոսին ենք ընդունում, մենք իրոք մեր վիճակի հետ կապված խաղաղություն ենք ապրում։ Մեր ներսի վկայությունը փոխվում է։ Մեր անձի մեջ եղած վկայությունը մեր մասին փոխվում է։ Ոչ թե որովհետև լավ գործեր են կարել եւ հանգիստ ենք, այլ որովհետև հավատում ենք Հիսուսով մենք ունենք ներում, սրբություն, մաքրություն, նոր մարդ ենք, նոր արարած ենք եւ խաղաղություն ունենք Աստծո ներկայության մեջ։ Մեղքի հետ կապված հանգիստ ենք, որ ոչ թե նախքին մեղավորներն ենք, չարագործներն ենք, այլ էս արդարներ, սուրբեր, Աստծո որդիներ։ Եվ խաղաղություն ունենք Աստծո հետ։ Փառք Աստծուն սրա համար։ Եվ կուզեմ հիշեցնել Սուրբ գրքից եւս համար, որ ներկայացնում է, որ շատ կարևոր է մարդու կյանքում բարի խշմտանք ունենալը եւ սա ոչ թե միայն պիտի լինի Քրիստոսին գալով եւ այդ պահին սրբվելով, այլ ընթացքում մեր կյանքի ընթացքում մենք այդ բարի մաքուր խշմտանքի այդ առողջ վիճակը, ասենք ասած, պիտի պահենք, պաշտպանենք Աստծով, այսպես ասեմ։ Եվ եթե հանկարծ թողնենք, Սուրբ Գիրքը ներկայացնում է հավատքի մեջ նավակոծություն կքաշենք։ Հիշեցնեմ առաջի Տիմոթեոս, Պողոս առաքյալը, որ Տիմոթեոսին նամակ է գրել, առաջին նամակից 3-ից 6 խոսքը եւ 18-ից 19 խոսքերը։ Ասում է. «Ինչպես որ աղաչեցի քեզ, որ Եփեսոսում մնաս Մակեդոնիա գնալիս, որ պատվիրես ոմանց, որ օտար ուսմունքներ չսովորեցնեն եւ մտիկ չտան առասպելներին եւ ազգահամարներին, որ վերջ չունեն, որ ավելի վիճաբանություն են գրգռում, քան Աստծո շինություն հավատքով։ Իսկ պատվիրանքի վախճանը սերն է, սուրբ սրտից եւ բարի խշմտանքով
եւ անկեղծ հավատքից, որոնցից ոմանք խոտորվելով ունայն խոսքերի ետևից գնացին։ Իսկ 18-19 համարում նույն գլխի, առաջի գլխի, ասում է. այս պատվիրանքը ավանդում եմ քեզ Տիմոթեոս որդյակ, առաջուց քեզ վրա եղած մարգարեությունների պես, որ նրանցով պատերազմից բարի պատերազմը, ունենալով հավատք եւ բարի խշմտանք, որ մի քանիսը դեն գցելով հավատքում նավակոծություն քաշեցին։ Տեսեք, երկու դեպքում էլ կարևորված է։ Առաջի դեպքում այսպես ասես Պողոսը, պատվիրանի վախճանը սերն է, այսինքն վախճան նկատի ունեմ պատվիրանի մեր կյանքում կատարվելը, սիրուց է։ Մեկ ուրիշ մյուս հատվածի մեջ ուշադրություն դարձեցիք, բարի պատերազմը պատերազմիր ասում է, ու խոսում է, որ անհնարին է ունենալով հավատք եւ բարի խշմտանք, այսինքն պատերազմը պատերազմելու համար անպայման հաղթության հասնելու, չպարտվելու համար դու պիտի բարի խշմտանք ունենաս եւ հավատք։ Եվ ասում է, ոմանք թողեցին այդ դեն գցեցին դա, հրաժարվեցին։ Եւ ինչ երավ նրանց կյանքը նավակոծության ենթարկվեցին, խորտակվեցին, կարելի ասել, կորցրեցին իրենց, ասենք, հոգեվոր կյանքը, վիճակը, պարտվեցին, կարելի ասել, այսպես է, որտեղ վերևում ասում էր բարի պատերազմը պատերազմի։ Եթե դու խշմտանք ունես, բարի խշմտանք չունես, չար խշմտանք ունես, դու քո աղոթքի վրա էլ, հույսի վրա էլ կասկածելու ես այն առումով, որ դու ոնց ասած քո մեղավորության զգացողությունը քեզ կասկած է բերելու։ Ես իմ Աստված ինձ լսում է թե չէ, կօգնի թե չի օգնի։ Այս վիճակի մեջ, այսինքն չար խշմտանքը վկայություն է տալիս քո մեղավորության մասին։ Այս վիճակի մեջ Աստված ինձ չէ օգնի, սենց, այսպես բնական է, բայց ինչ պատերազմ պիտի լինի այս վիճակ ունեցող, այս միտք ունեցող, այսպիսի հավատք կամ երկմտություն, անհավատություն ունեցող մարդու պատերազմը ինչ պիտի պատերազմի լինի։ Պարտվի բնականը։ Դրա համար մենք ինչա պարզը մեզանից պահանջում, որ մեր բարի խշմտանքը չթողնենք, չկորցնենք։ Իսկ դա միշտ մշտապես նույն տեղից, նույն աղբյուրով է, ասենց ասած, բարի դառնում, սրբվում, մաքրվում։ Որտեվ Սուրբ Գիրքը ասում է սենց չի, որ չենք մեղանչում ենք։ Եվ բնականաբար, եթե քո խշմտանքը նորմալ աշխատող է, այդ օրգանը, հոգևոր օրգանը առողջ է, անմիջապես արձագանքում է, անմիջապես վկայություն է բերում։ Եթե ոչ անմիջապես մի պահից է լինում, ոնց որ ասած Սուրբ Հոգուց ազդված, շարժված, այդ խշմտանքը ազդվում, աշխատում է, լինում է, չէ՞, մի բան անում ես, այդ պահին չես զգում, մեկ էլ ոնց որ բացվում է միտքդ, հասկանում ես, մի հատ ափսոսանք ես ապրում, փոշմանել ես ապրում, քեզ մեղավոր ես տեսնում, որ խի ես այս բանը խոսացի կամ խի ես բանը արեցի, չէ՞։ Այսինքն հենց խշմատանքի աշխատանքն է, արդեն չի քո այդ վկայությունը էս չի, որ դու ամեն ինչ նորմալ ես արել, ճիշտ ես, արդար ես, մաքուր ես, ոչինչ անհանգստանալու չկա, հակառակ անհանգստություն է բերում։ Արդեն սա բարի խշմտանք չի, սենց ասեմ։ Դրա համար մարդը պիտի ինչ անի, Սուրբ Գիրքը ասում է, խոստովանեք։ Մի թողեք, մի սենց ասած այդ բան արեք, անարգեք այդ վկայությունը, որ Աստծուց է։ Այլ եթե շարունակես այդպես անել, Սուրբ Գիրքը խոսում է ասեն արդեն դաղված խշմտանքի մասին։ Այսինքն խշմտանք, որ արդեն այլ չի արձագանքում քո գործողություններին։ Համապատասխան արձագանքը չի տալիս, մեղք ես գործում, այսպես ասած, եւ դա դաղված է այն առումով, որ չի ազդվում, որպեսզի այդ քեզ անհանգստացի եւ մեղավորության զգացողությունը բերի։ Արխային մարդը մեղք կա արդեն գործում, հանգիստ մեղք կա գործում, ու հանգիստ մեղքի մեջ մնում է։ Դաղված խշմտանք։ Դրա համար իրոք մենք լուրջ պիտի սրա վրա ուշադրություն դարձնենք, չթողնենք, վտանգի չենթարկենք մեր հոգևոր կյանքը, չթողնենք, որ մեղքի մեջ ծանրանա մեր անձը, մեղքի մեջ հարատևի, այլ Տերը ողորմություն արե, ինչպես որ սկզբից, ամենասկզբից Քրիստոսի խաչով մաքրվեց քո խշմտանքը, ստացար բարի վկայություն քո սրտում, խաղաղություն, նմանապես քո հոգևոր կյանքի մեջ գործեցիր մեղ, կարող ես նույն աղբյուրից, նույն տեղից սրբվել ու մաքրվել։ Այսպես է։ Իհարկե, քանի որ այսքան կարևոր է բնական խշմտանքի հարցը, հասկանում ենք, որ մենք պիտի
ուշադրություն դարձնենք, եւ ես կուզեմ մի բանի մասին զգուշացնեմ, որ ինչպես կարող է մարդու մոտ, ասենք, այսպես ասեմ, խշմտանք առաջանա, բայց այդ խշմտանքը իրականության մեջ չլինի իրոք մեղքի որպես բան արձագանք զգացողությունից։ Ասեմ ձեզ, օրինակի համար, թեպետ դա միշտ բնական է, մեղքի հետ է կապվում, բայց այսպես է, ասենք, տեսնում ես սուտ վարդապետների աշխատանքի մեջ մտնում է նաև սա, որ նրանք զանազան տեսակ օրենքներ են դնում մարդկանց առաջին, որ Աստծուց չի, եւ այդ օրենքները ներկայացնելով որպես Աստծո պահանջներ, այսպես ասած, չափանիշ են դարձնում մարդկանց համար մեղքի հարցում։ Այսինքն տեսնում ենք շատ բաներ կա, որ ասում են մեղք է, բայց իրականության մեջ դրանք մեղք չեն։ Եվ մարդիկ, ասենց ասեմ, մարդկանց խշմտանքը, այս արդեն երբ որ մի բան ընդունվում է նրանց կողմից, որ որպես թե մեղք, նրանք այդ բանի հետ կապված արդեն խշմտանք են անում, եթե հանկարծ այդ բանը իրականացնում են։ Գիտեք, օրինակի համար շատ խմբեր կան, որտեղ զանազան բաներ, օրինակի համար գինի խմել, կնոջ համար զարդեղեն կրելը, մաս կտրելը, ինչ-որ զգեստ հագնելը եւ այլ, տարբեր բաներ, որ Սուրբ Գիրքը չի ասում այդ մասին, որ դրանք անիրավություն են, մեղք են, բայց ներկայացվում է դրանք, որպես այդպիսին, եւ այս դեպքում մարդը սկսում է դրա հետ ուղղությամբ խշմտանքներ ունենալ, եւ թե հանկարծ նրանց ասենք, օրինակի համար, եթե հանկարծ նրանք այդ հարցում վարվեն ասացի համապատասխան, մեղավորության զգացողություն են ապրում եւ խշմտանք են ունենում։ Բայց մենք լավ իմանանք, Աստծո խոսքը այն լույսն է, այն ճշմարտությունն է, որ քեզ հնարավորություն է տալիս դու բարին եւ չարը զանազանելով, երբ որ իրոք չարը գործես, խշմտանք ապրես, բայց եթե չար չգործես, հանգիստ լինես եւ խաղաղ լինես։ Իհարկե մեկ ուրիշ բան էլ կուզեմ ուշադրություն դարձնենք, Սուրբ Գրքում ներկայացնում է այսպիսի մի խոսք, Առաջի Կորինթացիս 10:25 կուզեմ կարդամ ձեզ համար, Պողոս առաքյալը ինչ է ասում, ասում է, ամեն ինչ որ սպանդանոցում ծախվում է, կերեք առանց մի բան քննելու, խշմտանքի պատճառով, որովհետև Տիրոջն է երկիրը եւ նրա բոլոր լիությունը։ Եվ ասում է, եթե անավատներից 27-ը նաև կարդամ, եթե անավատներից մեկը կանչե ձեզ եւ դուք կամենաք գնալ, ամեն բան, որ ձեր առաջին դրվի, կերեք առանց մի բան քննելու խշմտանքի պատճառով։ Բայց եթե մեկը ասե ձեզ, թե կուռքի զոհված բան է, մի ուտեք նրա պատճառով, որ իմացրեց եւ խշմտանքի պատճառով, որովհետեւ Տիրոջն է երկիրը եւ նրա բոլոր լիությունը։ Բայց խշմտանքի եմ ասում ոչ թե ձերը, այլ ընկերինը, որովհետև ինչու իմ ազատությունը պիտի դատվի ուրիշի խշմտանքով եւ այլը։ Ինչ ենք տեսնում։ Պողոսը այսպիսի բան է ասում։ Ոնց որ ասում է, երբ որ սպանդանոցում այդ սպանդանոցից ուզում ես ինչ-որ մի միս առնես, այդ առ եւ առանց քննելու ոնց որ ասած օգտագործի, իզուր տեղը ոնց որ ասած քո համար զուր խշմտանքներ մի ստեղծի, փորփրելով, անհանգստանալով, ինչա, որտեղից է, եսիվ եւ այլ։ Սա այդպես մի արա, առանց խշմտանքի, ասում խշմտանքի պատճառով կերեք առանց որևէ բան քննելու, անգամ եթե ասում անհավատն է քեզ կանչում, ու քո առաջին մի բան է դրում, էլի կերեք առանց մի բան քննելու։ Շայցուն դասում է քննելու հարցն է դրվում։ Իզուր տեղը քո քննությունով ավելորդ քո համար զուր խշմտանք մի սարքիր։ Ինչու, որտեվ ասում է, որտեվ Տիրոջն է երկիրը իր բոլոր լիությունով։ Բայց ասում է, երբ որ կասի քեզ, էսի կուռքի ինչա, կուռքի զոհված բան է, ասում է, այն ժամանակ կարաշ չուտես, բայց ասում է ոչ թե քո համար, որովհետև իրականության մեջ, եթե կուռքի անգամ զոհված բան է, դրանից այդ միսը ոչ փչացա, ոչ այդ մսի մեջ կռապաշտություն մտա, ոչ եսի մետի միշտ սա, որը կենթանի է, որը Աստված է ստեղծել հենց ուտելու համար, ինքն էլ կարա ուտի։
ինչ են արել, գուրքին են զոհարը, ինչ են արել, այդ ոնց որ ասած ոչինչ չի փոխում եւ ոչ մի բան չի լինում, բայց ասում է, քանի որ այդ դիմացինը այտենց է մոտենում այդ հարցին, դու նրա խշմտանքի պատճառով ինչ մի կեր, այսինքն իր համար, դու էլի կարաս, եթե ունես հավատքը եւ քո բանը հերիքում է Աստծով իմաստությունը, որ դրան ճիշտ մոտենաս առանց խշմտանքի կարող ես ուտել, բայց եթե դիմացինը ասում է, այսինքն իր համար դա կարևորված է, եթե դու ուտես, ինքն էլ կարող է համարձակություն ստանա ուտել, բայց քո նման չի, ինքը իր կուտի եւ խշմտանք կանի եւ Սուրբ Գիրքը ասում է, ինչ որ հավատքից չի, խշմտանքով է, ինչ է, մեղք է, այսպես է։ Այսինքն այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ մարդը պիտի, այո, շատ բաներ զուր տեղը քրքերելով, քննելով իր համար խշմտանք չսարքի։ Տերը օրհնի մեզ, որպեսզի իրոք մենք այդպես փորփրող զուր տեղը մեր խաղաղ հանգիստ միտքը չպղտորենք կամ ուրիշինը չպղտորենք, որը մի բան չի անում կռապաշտությունով, սխալ մտքով, ուրիշ բան անում են, դա ուրիշ բան։ Երբ որ օրինակ կարող է մեկ ասի, դե տենց օրինակի համար, տրընդեզն էլ կարելի է առանց որևէ բանի խշմտանքի գուցե ինչ-որ բանի հետ կապելով անենք, չէ, այդտեղ լուրջ կռապաշտություն կա, դա քեզի կդնես կխաբես։ Բայց այնտեղ որտեղ քո արածը ոչ մի բան է, քո միտքն էլ մաքուր է, կռապաշտություն չկա, չարության գործողություն չկա, եւ մաքուր է զուր տեղը, ես մեկ էլ անհայտ տեղից, անհայտ ծագումից բացատրություններ կտան, դու էլ կսկսես ազդվես դադարես ճիշտ գործ անելուց, ճիշտ վարվելուց, քո ազատությունը կորցնես։ Աստված ողորմություն անի, օրհնի մեզ այս բաների մեջ, որ ասենք մենք ուշադիր լինենք այստեղ, այս վերջերս էլի անգամ մարդ դե հիմնականում զատիկի հետ կապված մարդիկ ձու են ներկում, չէ, գաթա են թխում, բրնձով փլավ մեջը բան, այսպես։ Մեկ էլ նայում ես բացատրություններ են տալ, մանավանդ գիտեք ոնց է ձեզ ասեմ, այդ ազգագրագետ կոչվածները, ես իմ այտենց հատուկ կարծես թե իբր թե իրանք շատ խորացած մի հատ մասնագիտություն են ընտրել, ազգի հետ կապված ավանդույթներ են ուսումնասիրում, բայց շատ բաներ իրանք հնարում են, ես տեսել եմ, որ ժողովրդի մեջ հաստատ այդ ժամանակը տես բանել չել է, ուղղակի իրանք ուզում են իբր թե զարմացնեն մարդկանց, տես բան ենք հայտնաբերել։ Ես եմ հայտնաբերել, ես եմ իմացել, ու կռապաշտություններ։ Բայց ցավալին է, որ ժողովուրդը դրանից ազդվում է։ Ոմանք ընդունում են, սկսում են այդ հավատքով վարվել, ինչ որ տոներ կատարել, գործողություններ անել, բաներ էփել, թխել, հենց արդեն այդ հավատքով ու չարություն է դառնում Աստծո առաջին։ Ոմանք էլ որ անում են, դե որը տենց է եղել ժամանակին, էսի ըտուց է եկել, ես էլ չեմ անի։ Հիմա դու դրա հետ վաբշե կապ չունես, ոչ էլ այդ մտքով արել ես, դու քո խաղաուց, քո միտքը ուրիշ է եղել։ Դրանով իրան որ դրա հետ կապեցին, դու ոնց որ ասած, այնպես չի որ դու պիտի դադարես քո մաքուր սրտով այդ գործողությունը կատարելուց։ Ձեզ կարմրացնում, դու գիտես ինչ մտքով ես անում, այն ես անում, գիտես ինչ մտքով ես անում։ Բաներ կա կարող ոչ մի միտք էլ չես դրել, բայց մի հատ տեղից ասենց ասած ուսումնասիրություն ու հայտնագործություն են արել այդ քո գործողության մասին, տեղյակ են պամ, ոնց որ դու էլ բանը շփոթում ես, որ կարող եմ ինչև հիմա ես մեղք եմ գործել, դրանց ասացի պատճառով, էլի ես էլ եմ էսի արել, հա դու բայց արել ես, բայց մի հատ քո սիրտն ու միտքը քննի, կամ էլ թե չէ ուրիշի համար, հատկապես ուրիշի համար, տեղ կա մարդ օրինակի համար կարող է բարություն անի, ողորմություն անի, մեկ էլ հենց հոգևոր մարդը դնի, սկսի այնպես խոսալ այդ մարդը ազդվել, իր բարությունը, ողորմությունը չանի։ Տակը մի չարություն իբր թե տեսնի, մի կռապաշտություն տեսնի, բայց այդ մարդը սկի մտքով էլ չանցե այդ բանը։ Ինչ գործ ունես փորփրում ես։ Ոնց էստեղ ասում, հենց էլ այդ մարդու համար պետք է լինի, ոչ թե մենակ քո համար։ Ինչ որ ծախում ես պանդանոցում, ինչ առանց քննելու կեր։ Ինչ որ դրվում է քո առաջին առանց քննելու կեր։ Իզուր խես քրքրում քո համար խշմտանք սարքում կամ իր համար խշմտանք սարքում, իր ազատությունն էլ կամ քո ազատությունը սահմանափակում, կամ էլ թե չէ քո արածի մեջ սկսում ես մեղանչել, որովհետև խշմտանքով ես անում։ Ուրեմն Աստված մեզ օրհնի ժողովուրդ ջան, որպեսզի մենք իրոք կարողանանք ունենանք առողջ միտք,
ճիշտ միտք, ճիշտ մոտեցում եւ առողջ խշմտանք ունենանք։ Տերը օրհնի մեզ։ Շատ բաներ կան իհարկե, բանում ասենք, որ ոնց որ ասած թեմաներ, որոնք սխալ խշմտանքներ կարան առաջացնել մարդու մոտ, ուղղակի նես չի, որ ամեն ինչ պիտի հերթով հատատասվի, չենք էլ կարող ասենք, մենք արդեն պետք է նայենք, մենք պետք է արթուն, հենց ոնց որ ասած հասուն հոգևորներ լինենք, դրանցից չազդվենք։ Եվ հարցը մենակ մերը չի, նաև ուրիշին անկարծ տենց չանենք, որ իրանք ազդված դադարեն ճիշտ քայլ կատարելուց, որտեվ դու իրան բացատրություն ես տեղ, որ իրա մոտ խշմտանք առաջացել, ասենց ասեմ։ Եթե իրոք իրա մեջ կա իրա գործողության մեջ չարություն, պետք է ասվի, բայց եթե մարդու մտքով էլ քո ասածը չի անցնում, ուղղակի ինքը պարզ սովորական մի բան անում, դու ինչ գործում ես, դնում փչացնում ես այդ մարդու մաքուր խշմտանքեն, մի հատ խոսա բան կա, պատմություն կա, որ ասում է մի հովիվ մարդ, որ ոչ կրթություն ունի, ոչ բան ունի, ուղղակի անկեղծ սրտով ասում փառաբանում է իր աղոթն էլ էսա, ողորմ եմ քեզ Տեր Աստված։ Ասում է մի քահանա կանչ բան անում, ասում է տենում է այս մարդը սենց աղոթում, կանչում ասում է դա սխալ աղոթք է, մարդ դու ով ես, որ պետք է Աստծուն ողորմես, Աստված քեզ պետք է ողորմի, իրանց այն ոտանավորներից է սովորցնում, որն հենց աղոթք անի։ Ասում է այս մարդն էլ որ թողում գնում է քահանան, այս մարդն էլ դե արդեն նա խշմտանք ունի, տես չի կարող աղոթք անի։ Բայց այդ ողորմ եմ քեզ Տեր Աստվածի տակ այդ մարդ չի հասկանում քահանայի ասած, ինքը ուրիշ բան է հասկանում, ուրիշ սրտը։ Ասում է դե այն էլ ուզում է ասի այդ ոտանավորը չի հիշում, անկիրթ մարդ է, կրթված չի, այտենց էլ չի աղոթք անում։ Այսինքն դες մեզ ինչ բան թողեցել, հետևանք թողեցել այս մարդու գործողությունը։ Այս մարդը դադարեց աղոթք անելուց։ Այնց էլ շատ բաներ կա, որ մարդը կարա դադարի անելուց իրականության մեջ զուր տեղը։ Մանավանդ մարդու ոնց ասեմ, հակում ունի էլի, որ առանց ստուգելու աղբյուրները, որտեղից է, ով է, ճիշտ է, առանց քննություն անելու մի բան ասեցին, օ, վախեցա, վայ, սենց է, որ մսնա, մարդ մի հատ ճիշտ է, տեղին է, որտեղից է գալիս էդի, ով է էդի ասե։ Կողը հնարել են այս քո խշմտանքի համար, քեզ վնասելու համար։ Աստված օրհնի մեզ, կուզեմ որպեսզի սրա համար մենք ուղղակի աղոթք անենք, խնդրենք Տեր մեզ օրհնի, որպեսզի ասենց ասած հասուն, հասկացող քրիստոնյաներ լինենք եւ ինչ որ անենք իրականության մեջ, ոնց որ ասում է, անենք հավատքով, առանց խշմտանքի եւ Աստծո հետ էլ խաղաղություն ունենք միշտ։